Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Եվ պարոն վարչապետ, վերջում եւս երկու հարց հնչեցնեմ, որը հիմնականում շատ է հնչում ընդդիմադիրների մոտ եւ ձեր թույլտվությամբ եզրափակենք։ Մեկ հարցը վերաբերում է այն թեմային, որ մասնավորապես իրանցում կան քաղաքացիներ, որոնք ունեն սեփականության վկայական, խնդիրը վերաբերում է տներին։ Երկրորդ հանգամանքը նշվում է իրանցի նոր կառուցվող դպրոցը, Ոսկեպարի եկեղեցին, եւ ընդդիմախոսները նշում են, որ հենց այս տարածքներում հնարավոր էր սահմանազատումը այլ ձևով իրկանացնել, ինչու նենգաբար իշխանությունները չեն ընդառաջում գիրանցիներին, ոսկեպարցիներին այս խնդրով։ Նախ ես հիշում եմ, որ ասեմ ոսկեպարի եկեղեցու հետ կապված։ Հիշում եք, չէ՞, ինչեր էին խոսում ոսկեպարի եկեղեցու մասին։ Եվ մենք ասենք ոսկեպարի եկեղեցու հատվածով, ինչքան էլ էմոցիոնալ հարցա, գնալու ենք դե յուրե արձանագրված ճանապարհ։ Դե յուրը ասում են ոսկեպարի եկեղեցին տվին, ոսկեպարի եկեղեցի մուտքից մի մետր են կոմ ասահման լնելու և այլն, և այլն, և այլն։ Հիմա սահմանազատումը կլինի, դուք բոլորդ կգնաք, հույս ունեմ ոսկեպարի եկեղեցում մոմ կվառեք, ոսկեպարի եկեղեցում կաղոթեք և կտեսնեք։ Այդ սահմանազատումը ոսկեպարի եկեղեցում ինչ տվեց և ինչ չտվեց։ Եվ երբ որ դուք գնեք ոչ թե ուղիղ եթերում, այլ ինքներդ ձեզ հետ, ես համոզված եմ, որ դուք կարձանագրեք, որ տեղի է ունեցել մի բան, որը, այսինքն այն ինչ որ այն բոլոր նեգատիվ կանխատեսումները, որը արվում էին, տեղի չի ունեցել։ Ոսկեպարի եկեղեցին, այլ հիմա մենք 100%-ով կարող ենք ասել, որտեվ այդ սահմանի այդ հատվածը, սահմանազատվածը գտնվում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում և նրա մոտեցումների, դեպի եկեղեցի մոտենալու, մուտք գործելու, ծես անելու, իր գործունեության տարածքի հետ կապված ոչ մի խնդիր չկա, բացարձակապես ոչ մի խնդիր չկա։ Գիրանցի մեր սիրելի քույրերի և եղբայրների հետ կապված, մենք էտ ամեն ինչը չենք ժխտել, բայց ես ինչ է ասում, ասում էի, որ 12 կետերից 8-ի դեպքում կամ նույնիսկ հնարավոր է 9-ի դեպքում սահմանազատում իրականացվել է, այս պայմանությամբ մեծ հավանականությամբ, որտեղ վերջի տվյալը չեմ ճշտել այստեղ, այսինքն աշխատանքեր գնում։ Բայց կա երեք կետ, որի հետ կապված ավելի մանրամասն աշխատանք պետք է տեղի ունենա։ Որն է այդ ավելի մանրամասն աշխատանքը։ Սահմանազատման հանձնաժողովը վերցրել է բոլոր բաները, բոլոր սեփականության են վկայագրերը, որոնք կան, հանվում են բոլոր հիմքերը, և այդ հատվածում առավել մանրամասն է դիտարկվելու, որտեղ ես ասեմ, որ ասուլիս մասի, եթե տեղեր կան, որ հարցը զգայունությունը կարա, չնայած մետրերի բաներ մենք չունենք, շեղումներ չունենք, բայց այստեղ ամեն սանտիմետրը էական է, և այս երեք հատված, երեք կետերում, և հիմա ես չեմ ասում, բայց բոլոր գիրանցիները գիտեն, թե որ երեք կետերի, որտեղ ես իրանց հրավիրել եմ, քարտեզի վրա ցույց եմ տվել, նկարագրել եմ, և այլն, և այլն, 3-4 անգամ, այդտեղ արդեն սանտիմետրի ճշգրտության աշխատանք պետք է արվի, և պետք է քաղաքացիների շահերը հաշվի առնեն, և ես արդեն ասացի, որ այդտեղ մենք հարցը մեծ հանականությամբ, ես չեմ ուզում, հասկանում եք, դա էլ լավ ժանր չի, կանխորոշող հայտարարություններ անել, որտեղ աշխատանք է, բայց ես առնվազն հույս ունեմ, որ մարդիկ բավարար կգնահատեն տեղի ունեցող աշխատանքը։ Դպրոցի մասով հասկանում եք, մի շատ կարևոր հանգամանք կա, այսօր Մովսեսի դպրոցն էլ է ուղիղ նշանառության տակ, Այգեպարի դպրոցն էլ է ուղիղ նշանառության տակ, Բերքաբերի դպրոցն էլ է ուղիղ նշանառության տակ, և այսօր հենց սահմանազատումից առաջ գիրանցի դպրոցն էլ է ուղիղ նշանառության տակ, և սահմանազատումը, ես օրինակ, եթե ինձ հարցնեք, օրինակ, բա
Մովսեսի դպրոցը ո՞նց հանենք ուղիղ նշանառության տակից։ Ես պատասխանս կլինի սահմանազատում ենք այդ հատվածում։ Որտեվ սահմանազատումը դպրոցը նշանառության տակից հանելու ամենաուղիղ, ամենացիվիլ, ամենաիրավական տարբերակն է։ Որովհետև մենք միջազգային իրավունքի պատ ենք կառուցում Կիրանցի դպրոցի առաջ։ Կիրանցի դպրոցի համար եւ ընդհանրապես Կիրանցի համար։ Հիմա ինձ ասցին, որ բան ա եղել, շահարկումներ ա եղել, որ ես նախորդ հաղորդման ժամանակ ասել եմ, պատ կկառուցենք, ծառ կտնենք։ Հարց ա եղել հետեւյալ, ես ամեն ինչ ես երբ որ Փարիզը ասել եմ, որ իրավական Փարիզ կա, ասել են հոգեբանական խնդիր կա, բա որ տեսնեն, բա որ երևա ինչ որ բան։ Ասել եմ, եթե այս իրավական երաշխիքներից հետո էլ մարդիկ կուզենան, որ տեսադաշտ փակվի, իրանք եթե կուզենան, կարող ենք դա ապահովել։ Չնայած ասում եմ, մենք այդ հարցերը քննարկել ենք եւ մեր կառավարությունում էլ անվտանգության խորհրդում էլ կարծիքներ կան, որ պետք չի այդպես վարվել, որովհետեւ մեր նպատակադրումը խաղաղությունն է։